Ինչ է վախը և ինչպես ձերբազատվել նրանից։ Վախը մարդու կյանքի անբաժան մասն է, որի պատճառով հաճախ ստրեսացին իրավիճակներ են առաջանում։ Կյանքում դրանից խուսափել հնարավոր չէ, բայց կարելի է փորձել պաշտպանվել։ Ինչ է վախը, հիվանդություն թե հոգեվիճակ։ Նախ և առաջ հոգեվիճակ է, որը կարող է հետագայում դառնալ հոգեֆիզիոլոգիական երևույթ, կարող է նաև առողջական խնդիրներ առաջացնել, կապված աղեստամոքսային համակարգի նյութափոխանակության հետ։ Շաքարային դիաբետը հաճախ վախից է առաջանում։ Վախը ցանկացած տարիքում նույն ձևով է դրսևորվում։ Վաղ մանկության տարիքում վախը շատ երևակայական կարող է լինել, ավելի հասուն տարիքում առարկայական։ Մանկական տարիքում կան բուժման տարբեր մեթոդներ, խոսքի հեքիաթների մեթոդը, որոնցով կարելի է օգնել հաղթահարել վախը։ Կան ենթագիտակցական վախեր, որոնք խորը արմատացած խնդիրներ ունեն։ Կան ֆոբիաներ վախեր փոքր տարածքից, բարձրությունից, ջրից։ Մարդիկ նույնիսկ հաջողությունից կարող են վախենալ, սրանք արդեն ենթագիտակցական վախեր են։ Ցանկացած բացասական երևույթ մարդու ենթագիտակցության մեջ մնում է և եթե ժամանակին չհաղթահարվի, հետագայում առիթի դեպքում կարող է արթնանալ։ Կարևոր է աշխատել, որ այդ հիշողությունը վերանա։ Մեծ ցանկություն է, եթե մի բան շատ ես ցանկանում, վախենում ես, որ չի կատարվի։ Օրինակ, եթե կինը շատ է կենտրոնանում մայրանալու մտքի վրա, այդ պրոցեսը հետ զարգացում է ապրում։ Վախեցած մարդկանց խորհուրդ են տալիս ջուր խմել։ Դա ինչ է նշանակում։ Հոգեբանորեն ոչինչ, գուցե բժշկական բացատրություն ունի, չգիտեմ։ Օրինակ, կարծում եմ, որ վախի ընթացքում սրտի հետ կապված լուրջ խնդիրներ կարող են առաջանալ։ Ցավոք, սրտի մեզ մոտ հաճախ հոգեբանին դիմելու փոխարեն այցելում են հեքիմներին, որոնք բուժելու փոխարեն մարդուն ավելի վատ վիճակի մեջ են դնում։ Այսօր ծնողներն են շատ ուշադիր այդ հարցում։ Մանկական վախերն ամենատարածվածներից են։ Երեխան աշխարհը նոր է ճանաչում, իր համար շատ բաներ անսովոր են ու կարող են թեթև վախերի առիթ հանդիսանալ։ Եթե ծնողը չգիտակցի, որ պետք է որոշակի լուծում տալ, դա կարող է վերածվել մեծ խնդրի։ Բարեբախտաբար այսօր ծնողները գիտակցում են, որ պետք է մասնագետի օգնության դիմել։ Վախը կարող է առաջացնել խոսքի խանգարում, գիշերային անհանգիստ քուն, նյարդային վիճակ։ Շատ ժամանակ ծնողներն են երեխայի մեջ վախ սերմանում։ Օրինակ, չի կարելի ասել՝ «Սենյակ մի գնա, մութ է»։ Ուժեղ վախն է լուրջ ստրեսը, կարող են մազերը ճերմակել, մարդը կարող է վաղաժամ ծերանալ։ Հասուն տարիքի վախն ավելի վտանգավոր է, որովհետև գիտակցված է, իսկ փոքր տարիքում ավելի երևակայական, ճանաչողական վախեր են։ Որքան շուտ վախերը հաղթահարեն, այնքան լավ, չպետք է թողնել, որ կուտակվեն։ Հոգեբաններն անհրաժեշտ է, որպեսզի մարդը կարողանա ազատ ու անկաշկանդ արտահայտել իր մտքերը, խնդիրները։ Մեզ մոտ մտածելակերպը փոքրինչ ուրիշ է։ Հայերը կարծում են, թե հոգեբանի կարիք չկա, քանի որ ունեն լավ հարևան, լավ ընկեր։ Սխալ կարծիք կա, թե հոգեբանը պարզապես խորհուրդ է տալիս։ Ոչ, երբեք լավ հոգեբանը խորհուրդ չի տալիս, թե ինչ անել պարզապես օգնում է ինքնուրույն վերլուծություններ կատարել, իսկ բարեկամները և ընկերները խորհուրդ են տալիս հիմնվելով իրենց կյանքի փորձին, աշխարհընկալմանը, տեսակետին, որ ոչ տեղին է լինում։ Ուղղակի այդ պահին մենք մեզ լավ ենք զգում, որ մենակ չենք, իսկ հոգեբանին այցելելով թողնում ես քո բոլոր վատ էմոցիաները նրա սենյակում ու վերջ։ Վախը միակ զգացողությունն է, որ հատուկ է յուրաքանչյուր մարդու, սակայն եթե վախը խանգարում է քեզ հասնել քո առջև դրված նպատակներին կամ ստիպում է սթրես ապրել, այն պետք է անպայման հասկանալ ու հաղթահարել։ Հասկացիր, փորձիր հասկանալ, ինչից ես վախենում և ինչու, արդյոք իրական է քո վախի պատճառը, ինչն է կոնկրետ քեզ անհանգստացնում, վախը հասկանալուն պես քեզ բավականին հեշտ կլինի դրա հաղթահարում։ Շնչիր, եթե բախվել ես վախեցնող որևէ իրավիճակի, քեզ կօգնի պարզ շնչառական տեխնիկան։ Շունչդ պահիր և հաշվիր մինչև 10, որից հետո բերանով դանդաղ արտաշնչիր, ընթացքում պատկերացրու ինչպես են քո մարմինն ու միտքը լիցքաթափվում և գալիս ներդաշնակության։ Խոսիր, սեփական վախերով այլ մարդկանց հետ կիսվելու միտքն ինքնին կարող է վախեցնել, սակայն այնուամենայնիվ այդ գործողությունը կարող է լրջորեն օգնել։ Վստահիր մտերիմ կամ հարազատ մարդու, երբեմն սեփական դժվարությունների մասին պարզ պատմությունը կարող է կյանքը էապես փոխել դեպի լավը։
Գրիր, եթե վախերի մասին խոսելը քեզ համար ծայրահեղ մեթոդ է, փորձիր գրել դրանց մասին, օրագիր պահելը կօգնի ավելի լավ հասկանալ ձեր վախերը և դրանց թաքնված պատճառները, փնտրիր դրականը, գտեք սեփական վախերի մեջ որևէ դրական ու օգտակար բան, դա շատ բարդ է, սակայն չափազանց արդյունավետ, հուզվում ես հանրության առաջ ելույթ ունենալուց առաջ, մտածիր, որ յուրաքանչյուրին էլ հնարավորություն է ընձեռում կիսվել իր մտքերը մեծ քանակությամբ մարդկանց հետ, Վախենում ես օդանավով թռիչքից, շնորհակալ եղիր տիեզերքին ճամփորդելու հնարավորություն ունենալու համար, շնորհակալ լինելու զգացողությունը բավականին ուժեղ է, այն կարող է հաղթահարել վախը ու նվազեցնել ջղագրգիռ վիճակը։ Զարգացիր, անծանոթ որևէ բանի հետ բախումը կարող է վախեցնել, ազատվիր վախերից ուսումնասիրելով դրանք, կարդագրքեր, դիտիր վավերագրական ֆիլմեր, գիտելիքը, ուժը, փոխիր սովորությունները, ալկոհոլից կամ ալկոհոլից հրաժարվելը, կանոնավոր սպորտով զբաղվելը, առողջ ծնունդը, հաշվեկշռված ծննդակարգը քեզ կհաղորդեն ինքնավստահություն և կօգնեն հաղթահարել վախերը, դիմիր օգնության, եթե զգում ես, որ չես կարողանում ինքնուրույն հաղթահարել վախերը, հնարավոր է ժամանակն է դիմել օգնության։ Պրոֆեսիոնալ հոգեբանները կամ թերապևտները անպայման կօգնեն հաղթահարել դժվարություններն ու վախերը։